Ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային քաղաքականության բաժնի ավագ մասնագետ Արուսյակ Խաչատրյանին։ Բարև ձեզ, Տիկին Խաչատրյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Ձեզ շնորհակալություն հրավերի համար։ Մենք այսօր խոսելու ենք ճանապարհային երթևեկության կազմակերպման անվտանգության բարձրացման ուղղված փոփոխություններից։ Կխնդրենք Տիկին Խաչատրյանին ներկայացնել մանրամասները, այնուհետև կշարունակենք հարցերը։ Տիկին Խաչատրյան, կառավարության վերջին նիստում ընդունվեց փոփոխությունների նախագիծը, որը կարծես թե 5 փաթեթով է ենթադրում, խնդրեմ մանրամասներ ներկայացնել։ Հիմնականում փոփոխություններ կատարվել են կառավարության որոշման 1699, 955, 113 և 1206 N նախագծերում։ Տրված փոփոխությունները կատարվել են կապված և ԵԱՏՄ գոստերի համապատասխանեցնելու հետ մեր որոշումները, բայց դրանից բացի պետք է նշել, որ տվյալ որոշումները 2006-2008 թվականների էին, այսինքն բավականին հնացած էին, կարելի ասել։ Ինչի հետ կապված հնացած, նախ նշեմ, որ բոլոր որոշումները կապված են ճանապարհային երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցների հետ, այսինքն տվյալ որոշումներում դասակարգվում է տեխնիկական միջոցների պահանջները, օրինակ նշանների, լուսացույցերի, գծանշումների, դրանց ներկայացող պահանջները, տեղակայման հետ, չափերի հետ և այլն։ Դրանք բոլորը համարվում են տեխնիկական միջոցներ։ Ներկայումս աշխարհում տեխնիկական միջոցները ճանապարհային երթևեկության կազմակերպման անընդհատ աճում և զարգանում են, իհայտ են գալիս նոր տեխնիկական միջոցներ, նաև նոր նշաններ։ Ստացվում է այնպես, որ մեր կառավարության որոշումներում այն տեխնիկական միջոցները, որոնց մասին չկա ոչ մի բան, ասենք, նշված, կամ դրանք կանոնակարգված չեն այդ որոշումներով, մենք չենք կարող կիրառել դրանք մեր երթևեկության մեջ։ Այսինքն նաև տվյալ փոփոխությունները բխում էին այս տրամաբանությունից, օրինակի համար, տեսեք, փոփոխվող ճանապարհային նշաններ կան, այսինքն որոնք հաղորդում են փոփոխական տեղեկատվություն։ Մեր նշանները սովորաբար նույն բանն են հաղորդում, որտեղ իրանք ի վիճակի չեն, ասենք մի նշանը իրանց այդ նյութից կազմված, կախված, իսկ փոփոխվող տեղեկատվության նշանները, դրանք կարելի ասել էկրաններ են, որոնք կարող են տարբեր տեղեկատվություն հաղորդել նշանի պատկերի տեսքով։ Այսինքն մենք տեղեր կան, օրինակ դպրոցների մոտ, տեսեք, մենք առավելագույն արագության սահմանափակում ենք սահմանում, օրինակ 40 կամ 20 կամ 30 կմ/ժ, բայց եթե, ասենք, դպրոցի դասերը սկսում են առավոտից և ենթադրենք 3-ի կողմը, արդեն տեղ ինտենսիվությունը պակասում է հետիոտների, որպիսի վարորդը, բայց վարորդը մեր դրված նշանով ստիպված պետք է երթևեկի էլի այդ սահմանված նվազագույն արագությամբ, այսինքն ինչքան որ գրված է նշանի վրա։ Այդ այս դեպքերում մենք կարող ենք իրարել փոփոխվող տեղեկատվության նշան, ենթադրենք աշխատանքային օրերին այդ ժամերին արագություն սահմանափակենք 40, դրանից հետո նորից 60, այսինքն որ իզուր արհեստական խցանումներ չառաջացնենք տվյալ հատվածներում, այսինքն մենք հնարավորություն է մեզ տրվել այս փոփոխություններով մեր երթևեկության մեջ կիրառել նոր իհայտ եկած երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցներ, որոնք կիրառվում են աշխարհի տարբեր երկրներում, ոչ միայն ԵԱՏՄ, նաև եվրոպական երկրներում։ Ավելի ճկուն մոտեցում են։ Այո, ավելի մի քիչ, այո, շնորհակալություն, որ ասեցիք, պետք է ասել, որ մի քիչ ճկունություն ենք տվել մեր, կարելի ասել, մի քիչ քարացած որոշումներին, նաև մի հատ տենց կետ ենք մցրել, որով այսպիսի սենց բնութագրվում է այս կետը, որ այն տեխնիկական միջոցները, որոնք տվյալ որոշումների մեջ նշված չեն, բայց ճանապարհը տնօրինողը կարող է դրանք կիրառել սկզբից փորձնական նպատակներով, այնուհետև եթե փորձնական այդ նպատակները իրենց արդարացնեն, հիմնական, այսինքն եթե ինչ-որ նոր տեխնիկական միջոց ի հայտ գա հետագայում ևս, որպեսզի օրենքի մեջ փոփոխություն չանեն կամ դրա հետ կապված հետաձգվի այդ կիրառումը, մենք օրենքի մեջ կետը մտցրել ենք, որ այդ կետին համապատասխան կարող ենք տվյալ ճանապարհային երթևեկության կազմակերպման տեխնիկական միջոցը կիրառել։ Ես ճիշտ եմ հասկանում, այն նշանը, որը ներկայիս տեսքով մենք ունենք, դա փոխարինվելու է էկրանային ինչ-որ լուծման, որը որոշակի ժամերին տարբեր
Ce, ես չեմ ասում, որ բոլոր նշանները պետք է Բոլորը, չէ, որտեղ Բայց այո, ճանապարհը տնօրինողի ցանկությամբ կամ եթե նա, այսինքն եթե դա արդարացված է, այո, հնարավորության դեպքերում այնպիսի հատվածներ կան, որ օրինակ պետք է օրվա տարբեր ժամերին նշանը տարբեր տեղեկատվություն հաղորդի։ Դա հնարավոր է կատարել փոփոխվող տեղեկատվության նշանները, որի մասին մենք արդեն մեր 1699 այդ նախորոշման մեջ արդեն դրա մասին կա։ Այո, անհրաժեշտության դեպքում, հնարավորության դեպքում կարող են կիրառել արդեն առանց խոչընդոտների, որովհետև արդեն դա կա մեր նախագծերի մեջ եւ շատ է կիրառվում եվրոպական երկրներում, դա այո, երթևեկությանը ճկունություն է տալիս։ Շատ լավ, հաջորդ փոփոխությունը։ Հաջորդ փոփոխությունը, ուրեմն շեշտը դրել ենք իհարկե առաջին հերթին անվտանգության հարցերի հետ կապված փոփոխությունները, ավելի հստակեցումներ են մցրել, որոնք մեր նախկին օրենքներում այդ հստակեցումները բացակայում են, նաև նորությունների տեսքով։ Տեսեք, օրինակ առաջարկել ենք արդեն նախագծերով, որպիսի չկարգավորվող հետիոտնային անցումների վրա, արդեն պարտադիր բոլոր չկարգավորվող հետիոտնային անցումների վրա, այսինքն որտեղ որ լուսացուց չկա, կիրառել հետիոտնային նշանը դեղնականաչավուն լուսանդրադարձնող ժապավենների, այդ ժապավեններով վահանակների վրա, այսինքն դա տեսանելիության բարձրացման մի միջոցառում է վարորդի համար, եւ նշել ենք այնպիսի հետիոտնային անցումներ, որոնք օրինակ յուրաքանչյուր ուղղությամբ 3 կամ ավել գոտիներ ունի տվյալ ճանապարհը, կամ միակողմանի ճանապարհ է, որի վրա գտնվում է հետիոտնային գծանշումը արված է, այդ դեպքերում տվյալ ճանապարհային նշանը հետիոտնային անցում նաև կախվի վերևից, այսինքն ոչ միայն կողքերից է կրկնվում, ոնց որ մենք ավանդական կրկնում ենք հիմնականում հետիոտնային գծանշման մոտակա և հեռավոր սահմաններում, նաև վերևից, որովհետև մոտեցող վարորդը ավելի, եթե տեսանելիությունը բավարար է, այսինքն եղանակային պայմանները նոր, այսինքն ավելի ճանապարհի հետ կապված վերև վայրեր չկա, վարորդը 300 մետրից 150 մետրի վրա իրեն տեսանելի է վերևից կախված հետիոտնային նշանը, քան որ կմոտենա նոր կտեսնի։ Սա հատկապես չկարգավորվող հետիոտնային անցումներին է վերաբերվում, իսկ կարգավորվողի դեպքում կետենք ավելացել, որ էլի ճանապարհը տնօրինողը իր հայեցողությամբ կարող է վերևից կախել նաև կարգավորվող, այսինքն կանչովի լուսացույցերով հետիոտնային անցումների վրա, այսինքն դա այն եզակի դեպքեր են, որ եթե օրինակ անցումը գտնվում է ինչ-որ սահմանափակ տեսանելիության հատվածում կամ դպրոցների մանկապարտեզների տարածներում, այդ դեպքում նաև որպես լրացուցիչ անվտանգային միջոց նաև վերևից կախվի դեղնականաչավուն ժապավենով, մանրամասը օրենքի մեջ գրված է, որ դեպքում իշ գոտիներ եւ այլն, այդքան չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ։ Այսինքն հավելյալ մենք տեղադրում ենք, որպեսզի այն խնդիրը չլինի, որ ծառը խանգարեց կամ այլ հանգամանք չէր տեսանել։ Այո, եւ մեկ էլ կխնդրեմ այդ խանգարելու այդ տեսանելիության հետ կապված ճիշտ կրկնվող նշանները, որ կրկնում ենք նաեւ, վազանցն արգելվում է նշանը։ Այս սխեմայի մեջ, սա ուղղակի սխեմա է գծված, ուղղակի ավելի բնութագրել, որպեսզի ավելի լավ ասեմ, բացատրեմ, տեսեք, մեր նախկին օրենքով սա վազանցն արգելվում է նշանն է, արգելող խմբի, նախկին օրենքում տվյալ նշանը կրկնվում էր, երբ որ յուրաքանչյուր ուղղությամբ կար 2 կամ ավել գոտի։ Հիմա ինչի համար են կրկնում նշանը, մի կողմում գրված է հիմնական նշան, մյուս կողմում կրկնվող, այսինքն նույն գծի վրա կրկնվում է տեսանելիության համար, բայց փորձը ցույց է տալիս, որ շատ դեպքերում ինչ որ պատճառներով վարորդները իրոք չեն նկատում այդ նշանը եւ վազանց են կատարում, իսկ սա տեղադրվում է այն հատվածներին, որտեղ ինչ որ վտանգ կա, դրա համար ենք մենք արգելում վազանցը։ Այդ պատճառով արդեն մենք մցրել ենք նոր կանոնակարգում, որ յուրաք այս նշանը եւ մեկ էլ բեռնատարներով երթևեկություն արգելվում է, այդ նշաններ կրկնում ենք յուրաքանչյուր ուղությամբ 1 գոտի ունեցող ճանապարհներին, այսինքն որպեսզի տեսանելիությունը ապահովի, որ վարորդը եթե աջ կողմի նշան չտեսնի, ձախը հաստատ կտեսնի, նույնպես քանի որ վազանցի խախտման դեպքերը հիմնականում հղի են ծանր հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարներով, կանխելու համար նույնպես անվտանգային միջոցառում է։ Անկյունագծային հետիոտնային անցում մի քիչ այս նշանը շատ ոնց որ ուշադրության կենտրոնում էր, այսպիսի երթևեկության կազմակերպումը ես ուզում եմ ասել, որ մենք չենք հորինել, որովհետև ինչ որ տես կարդում էի նաև կոմենտարիաները, կար որ ասում են նոր նշան եք հորինել, չէ, մենք նոր նշան չենք հորինել, ոչ մի ճուր հեղինակային բաներ չունենք,
Ուղղակի այս տիպի երթևեկությունը Ռուսաստանում էլ է շատ օգտագործվում, Ճապոնիայում, Գերմանիայում, եւ դրական վիճակագրությունը դրական է, էլի, այսինքն եթե մենք գիտենք, որ դրական է ուրիշ երկրներում, կարող ենք մենք էլ հնարավորության դեպքում ներդնել այսպիսի երթևեկություն։ Իհարկե նախագծի մեջ գրված է, որտեղ է կարելի, այսինքն ամեն խաշմերուկում չի, որ մենք անկյուրագծային հետիոտնային երթևեկություն կարող ենք կազմակերպել, սա այնպիսի խաշմերուկներում է կազմակերպում, որտեղ հետիոտնային ինտենսիվությունը բարձր է, 900 մարդ ժամ եւ ավել, բայց դրա այդ մեկտեղ էլ նաեւ երթևեկության գոտիները պետք է քիչ լինեն, այսինքն յուրաքանչյուրության 1 կամ 2 գոտի, որտեղ եթե 3 եւ ավել եղավ, դա արդեն անհնար է։ Այս դեպքում մենք մցնում ենք լրիվ հետիոտնային փուլ, այսինքն 4 կողմը ավտոմեքենաները կանգնած են, բոլորի համար կարմիր է, վարվում է հետիոտնային լուսացույցերը, եւ մեջտեղի գծանշումը, որ տեսնում եք, դա նույնպես նոր գծանշում է, դա 113-ը նախագծում է կառավարության, այսինքն արդեն որոշման 1.14.3 գծանշումն է, որը, այսինքն սովորական հետիոտնային անցում գծանշումից տարբերվում է տեսքով եւ գույնով, դա կիրառում է միայն անկյունագծային հետիոտնային անցում ունեցող խաշմերուկներում։ Այսինքն եւ այս հատվածներում, այո, եւ պարագծով են, այո, եւ պարագծով են հետիոտները անցնում եւ անկյունագծով։ Ինչու՞մն է, ասենք, կարող է հարցնեն տարբերությունը, ինչու՞մն է, որ ենթադրենք հետիոտնը ուզում է անցնել, ենթադրենք պարագծով երկու կողմը, այսինքն այս պետք է գնա B-ից, հետո C-ից D, միանգամից անկյունագծով, այսինքն հետիոտնի ճանապարհը տվյալ պահին ավելի կարճանում է։ Իսկ կան խաչմերուկներ, որ արդեն աչքի տակ ունեք, կարծում եք այս լուծումը կարելի է։ Մի ժամանակ Երևան քաղաքում Մաշտոց Թումանյան խաչմերուկում լրիվ հետիոտնային փուլով էր, իհարկե ոչ անկյունագծային, բայց տրամաբանությունը, որ ավտոմեքենաները կանգնած էին, եւ 4 կողմով հետիոտներն էին անցնում, այո, այդ մարդաշատ խաշմերուկ էր, այդ տվյալ խաշմերուկում կարելի է կիրառել արդեն նաեւ անկյունագծայինով, պետք է ուսումնասիրվի բոլոր պայմանները եւ ինտենսիվությունը տրանսպորտային հոսքերի եւ հետիոտնային, այսինքն մասնագետները պետք է ուսումնասիրեն, եթե որոշում կայացվի, որ անհրաժեշտ է կարելի է այսպիսի երթևեկություն կազմակերպել, նախորդ պետք է հասարակությանը դրա մասին տեղեկացվի լրատվամիջոցներով, ինչ որ այդպես վիդեո տարբերակներով պարտադիր նոր կիրառվի, որտեւ ինչ որ նորույթ է, մի քիչ վտանգավոր է, որ անծանոթ են լինում երթևեկության մասնակիցները, ինչ որ վտանգավոր երևույթներ կարող է դրսևորվել, դրա համար պատշաճ իրազեկումը շատ կարևոր է այս դեպքում։ Ինչ հասկացա, այս անկյունագիծն էլ է ունենալու գծանշում։ Հենց այս եզրերը, որ կան, դա հենց գծանշումն է, մեջը սպիտակ տարածությունը, այսինքն ճանապարհն է, եւ մեկ էլ ուզում եմ ասել, նաեւ մեր հետիոտնային գծանշումը, այդ սովորական ավանդական, որ մենք հիմա տեսնում ենք, էլի չկարգավորվող հետիոտնային անցումներում արդեն թույլատրվում է կիրառել սպիտակ եւ դեղին գույների համակցումով, այսինքն տվյալ գծանշումը սպիտակ եւ դեղինով է կարելի է արվել, ոչ թե պարտադիր է, այլ կարող է եւ սպիտակ արվել, եւ սպիտակ եւ դեղին, որը ելի տեսողական ընկալման համար է վարորդների ավելի լավ տեսողության տեսողական դաշտ ապահովելու համար։ Եվ դրա հետ կապված նշանել կար անկյունագծային։ Սա ուրեմն կապված է այսպես կոչված տեսանելիության երանգյունու հետ, ինչի համար է սա պետք։ Տեսեք, մեր նախկին որոշման մեջ 1699-ի մեջ գրված է, ուրեմն, երբ կարելի է փոխարինել զիջել ճանապարհը նշանը, երթևեկությունը առանց կանգարի արգելվում է այդ նշանով։ Երևի բոլորս էլ ծանոթ եք այդ նշաններին, զիջելը, որ ուղղակի զիջել ճանապարհը, իսկ երթևեկությունը, մյուս նշանը ստոպ նշանը, կարմիր գույնի մեջ ստոպ կամ կանգ գրառումը, որ երթևեկությունը արգելվում է առանց կանգարի, այսինքն դա տեղադրվում է վտանգավոր տեղերում, վարորդը պարտադիր պետք է կանգնի, համոզվի, որ մոտեցող ավտոմեքենա չկա, նոր մուտք գործի խաչմերուկ։ Բայց մեր նախագծի, մեր 1699-ին որոշման մեջ գրված է այսպես նախադասությունը. եթե տեսանելիություն չկա, ապա 2-4 զիջել ճանապարհի փոխարեն տեղակայվում է 2-5 երթևեկություն առանց կանգարի արգելվում է ճանապարհային նշանը։ Հիմա հարց, ինչ է նշանակում տեսանելիություն չկա։ Այդ տեսանելիություն չկա, դա մի քիչ լայն հասկացողություն է, ամեն մարդու համար կարող է տեսանելիության դաշտը տարբեր լինել։ Դրա համար մենք, սա ԵԱՏՄ գոստերից է, մենք սա ուղղակի մեկ օրինակ է, ցույց է տրված, այսինքն տեսանելիության երանգյուն դա երևակայական երանգյունի է, խաշմերուկի երկու հակադիր կողմերից մոտեցող ավտոմեքենաների, այսինքն վարորդի աչքից, ասենք ասեմ, այդ հեռավորությունը կախված նաև արագությունից, այսինքն
գլխավորով ենթադրենք մոտենում է 90-ով, երկրորդականը 60 կամ 60-40, արագություններից կախված որոշակի հեռավորություններ կա, օրինակ 90-ի դեպքում 90 արագությամբ մոտեցողը 175 մետր, մյուս կողմից մոտեցողը կարծեմ 85 մետր, այսինքն այդ տեսանելիության սահմանում, որ նկարի մեջ ընդգծված է երանգյունին, պետք է չլինեն ինչ-որ 0.5 մետրից բարձր կառույցներ, չգիտեմ, շենքեր, շինություններ, այսինքն եթե դրանք չկան, տեղադրում ենք 2-4 ուղակի զիջել ճանապարհ նշանը, իսկ եթե դրանք կան, մենք չենք ասում ինչ կա, քանդենք այդ շենքերը, իհարկե ցանկալի կլիներ, որ չլիներ անվտանգության տեսակետից, բայց եթե կա, արդեն այս դեպքում, եթե այդ նշված երանգյունի սահմանում կա այդպիսի ինչ-որ շենք, շինություն կամ չգիտեմ, ինչ-որ մի խոչընդոտ, որ վարորդներին խանգարում է, այս դեպքում արդեն հստակ տեղադրվում է 2-5 երթևեկությունը առանց կանգառի արգելում է նշանը։ Այսինքն այս դեպքում արդեն վարորդը պարտավոր է իմանալ այդ նշանի պահանջը եւ կատարել։ Այսինքն մենք ստե անվտանգային հարց ենք նաեւ լուծում ճիշտ նշան տեղակայելով։ Այսինքն ոչ թե այդ թողում ենք երթևեկություն կազմակերպողը որոշի տեսանելիություն կա թե չկա, այսինքն ինքը ունի արդեն հստակ գործիք այդ չափերից ելնելով։ Այս կանոնը նաեւ գործում է տրանսպորտային միջոց համադրումով, նաեւ տրանսպորտային միջոց հետիոտն, այսինքն եթե հետիոտն էլ մոտենում է, այլ այդ հեռավորությունները գոստերում լրիվ կա, բոլորը չափերով ավելի հստակեցված են։ Ավելի կոնկրետացում։ Այո, հստակեցված է։ Ինչ որ մեկ մարդու, ասենք ճաշակից ելնելով չի տեսանելիություն կա, թե չկա։ Հստակ չափերը կա, արագության թույլատրված արագության սահմանումից ինչքան արագություն է թույլատրված, դրանից արդեն որոշում ենք, որ նշանը տեղադրվի, զիջելը թե երթևեկությունն առանց կանգառի արգելվում է։ Որպես այս թեմայի շարունակում։ Հա, սա ուղղակի զուտ որպես օրինակ տեղակայել ենք, որ ցույց ենք տալիս, որ օրինակ այս դեպքում ինչ որ տեսանելիության այդ ապահովված չէ, ուրեմն տեղադրում ենք արդեն երթևեկություն առանց կանգառի նշանը աչքի վրա տեղակայված է։ Սա մի քիչ նոր նշան է, բայց ավելի ճիշտ նոր նշան է, ոչ թե ինչ-որ իր նշանակությամբ որ չկար, այլ ուղղակի փոխարինվել է դեղինը, որ գծված է, տեսնում եք նկարի վրա, Խաշմերուկի տարածք նշանը փոխարինվել է երանգյունաձև նշանով, մի քիչ էլ անունել ենք փոխել Խաշմերուկի հատված, ինչի համար, որովհետև սա նախազգուշացնող խմբի նշան է, և նախազգուշացնող խմբի նշանները հիմնականում բոլորը պետք է ունենան երանգյուն տես, կարմի եզրագծերով, սև խորհրդանշով, այսինքն այս նշանը, որ ինչը որ կար, ոնց որ ուրիշ ընտանիքից ինչ-որ նշան է եկել տեղակայվել, օտար էր, ասենք ասեմ, և սա նաև համապատասխանում է ԵԱՏՄ գոստերին, այս նշանի կիրառումը, սա ուրեմն ինչ է ասում այս նշանը, մեզ վարորդների նախազգուշացնում է, որ տվյալ Խաշմերուկում կա գծանշում դեղին գույներով, մի քիչ տարածված անունը վաֆլի են ասում վարորդները, որ տվյալ Խաշմերուկ, եթե անգամ թույլատրող ազդանշանի դեպքում, եթե առջևում խցանում է, արգելվում է մտնել Խաշմերուկ, որովհետև եթե վարորդը ստիպված պետք է լինի կանգնել Խաշմերուկի մեջտեղում։ Եվ սրա հետ կապված մի հատ էլ նոր լրացում ենք ավելի ճիշտ արել 955N որոշման մեջ, տեսեք նախկինում, որ այնպես էր ստացվել, որ դուրս էր գալիս, որ միայն այդ գծանշումով Խաշմերուկ չի կարելի մուտք գործել, եթե առջևում առաջացել է խցանում, բայց հիմա մենք փոխել ենք մի փոքր, այսինքն ցանկացած Խաշմերուկ, անկախ նրանից Խաշմերուկի մեջ տարածքում կա այդ վաֆլի կոչեցյալ գծանշումը, իհարկե Խաշմերուկի տարածքի գծանշման անունը մեր որոշման մեջ, արգելվում է մուտք գործել, եթե առջևում առաջացել է խցանում, որը կստիպի վարորդին կանգնել Խաշմերուկի տարածքում։ Սա ամենատարածված խախտումն է Երևան քաղաքում, հատկապես ուզում եմ նշել, որի պատճառով առաջանում են օրվա պիկ ժամերին արհեստական խցանումներ, որից կարելի է խուսափել։ Վարորդը մտնում է Խաշմերուկի մեջտեղում, կանգնում է և փակում է հանդիպակաց ուղությամբ երթևեկություն, այսինքն հանդիպակաց ուղությունների կանաչը, որ բացում է, նրանք էլ չեն կարողանում մտնել, ստեղ արդեն ոչ թե խցանում է, այլ խճողում է առաջանում, հատկապես կենտրոնում, դա ճառագայթվում է հարևան Խաշմերուկների վրա, այսինքն ուզում եմ տեղեկացնել վարորդներին, որ արդեն ցանկացած Խաշմերուկ, եթե այս կանոնը խախտում ենք, մուտք եք գործում, մնում եք Խաշմերուկի մեջտեղում, դա արդեն տուգանվելու է, ինչպես որ նախկինում տուգանվել միայն այդ վաֆլի գծանշումով Խաշմերուկների համար։ Սա արել ենք հատկապես գոնե ինչ-որ չափով այն խցանումներից, որոնք կարող ենք խուսափել, այդ խցանումները մի փոքր գոնե մեղմելու համար, որպեսզի չառաջանան խցանումները։ Իսկ երբ է ուժի մեջ մտնում այս փոփոխությունը։ Սա 955-ի մեջ է, այս փոփոխությունը արդեն մտել, դա արդեն մտել է, որտեղ դա մի քիչ ավելի շուտ էր կառավարության նիստին, արդեն մտել է, իսկ 1699 փետրվարի 6-ից։
Այսինքն արդեն ուժի մեջ է մտել այն որոշումը, որ եթե անկախ նրանից նշաններ կան թե չկան, գծանշումները, այդ վաֆլի գծանշումը անկախ նրանից խաշմերուկի տարածքում արված է թե ոչ, եթե առաջացել է խցանում, անգամ թույլատրող կանաչ ազդանշանի պարագայում, այսինքն վարվեց կանաչը, չենք մտնում խաշմերուկ, այսինքն եթե մտնելու ենք, ստիպված մնալու ենք խաշմերուկի մեջտեղում, որովհետև դիմացը խցանում է, դա արգելում է։ Շատ դեպքերում վարորդները ասում են հետևից ազդանշան են տալի, բայց ի՞նչ անենք, չմտնենք, այո, պետքա չմտնենք, որտեղ եթե դուք մտնում եք, դրանից ոչ մի էական ինչ-որ բան չի փոխվելու, դուք մնալու եք խաշմերուկի մեջտեղում, դրանով խոչընդոտել եք այն միս ուղղության կանաչները, երբ որ կվարվեն, և առաջացնել եք մակ խճողումային իրավիճակ, որը, ասենք, բոլորի կյանքն է բարդացնում տվյալ պայմաններում, ավելի լավ է մի փոքր սպասել դիմացը, երբ որ թեկուզ այդ մի կանաչը բաց թողել, մեկը ամեն դեպքում մնալու եք սպասեք խաշմերուկի մեջ, գոնե անգամ լինում է գալիս են կանգնում են հետյոտներին անցումի վրա նաև, ստիպված նաև դա էլ է արգելվում, նաև հետյոտներին էլ են խանգարում, մի փոքր պետք է ուղղակի հանդուրժողական լինել եւ համբերատար այս տվյալ պարագայում։ Մեջ է մտել եւ եթե խախտում ենք, տուգանում ենք։ Հաջորդը։ Այս լուսացույցերին կարծում եմ բոլորս արդեն ծանոթ ենք, իրանք կոչվում են տեղեկատու լուսային սարքեր, տեղակայվում են այն խաշմերուկներում, որտեղ թույլատրվում է միաժամանակ աջ կամ ձախ թեքվող տրանսպորտային միջոցների երթևեկությունը և տվյալ ուղղությամբ հետյոտների երթևեկությունը, այսինքն միաժամանակ նաև բացվում է հետյոտների լուսացույցերը, այսինքն վարորդը մինչ թեքվելը, արդեն եթե տվյալ լուսացույցը ինքը թարթող է, եթե թարթում է, արդեն հասկանում է, որ աջ կամ ձախ թեքվելուց հանդիպելու է հետյոտներին, արդեն հոգեբանորեն գիտի, արագությունը կիչեցնի և կզիջի հետյոտնին, այսինքն անակնկալի չի գա։ Սա անվտանգային միջոցառումների շարքին է, տվյալ լրացուցիչ սեկցիայով լուսացույց է, մենք շատ լսում ենք բողոքներ այն մասին, որ վարորդները և իրոք արդարացի են բողոքում, որ հատկապես օրվա մութ ժամերին, երբ որ լինում է լրացուցիչ սեկցիա և անջատված է լինում, վարորդը չի տեսնում, այսինքն չգիտի, որ եթե մանավան տվյալ տեղանքին անծանոթ է, չի հասկանում, որ սեկցիա կա, օրինակ աջը սեկցիայում են ենթադրեն և անջատված է, եթե տեղանքին անծանոթ վարորդը չգիտի, որ տեղ կա լուսացույց, ինքը կարող է հիմնական կանաչ լուսացույցը, որ վարվում է, մուտք գործել խաշմերուկ ինչ-որ ակամայից խախտում անելը, որտեղ նա չի նկատել, որտեղ երբ որ անջատված է հատկապես գիշերվա ժամերին, մենք առաջարկել ենք նաև լրացուցիչ սեկցիաները անջատված վիճակում ունենան կարմիր եզրագիծ, սա զուտ վարորդին տեսանելիություն ապահովելու համար։ Իհարկե մենք չենք ասում, որ բոլորը միանգամից պետք է փոխվեն, բայց սա նույնպես մտցրել ենք, որ այն հատկապես ինչ-որ վտանգավոր խաշմերուկներ կլինեն, արդեն ճանապարհ տնօրինողը կարող է կիրառել նաև այս տեսակի լրացուցիչ սեկցիաներով լուսացույցեր։ Առաջարկել ենք նաև մի փոքր նշանների մատուցման խմբավորման տարբերակ, այսինքն սրանք սպասարկման նշաններն են, որոնք տեղեկացնում են վարորդներին ճանապարհին մոտիկ գտնվող ավտոլիցքավորման, սննդի կետի և հանգրվան, հանգստյան տեղ, ինչ-որ հիվանդանոց, տենց օբյեկտների մասին, որպիսի վարորդին չծանրաբեռնենք, օրինակ ենթադրենք տվյալ ուղղությամբ մի քանի այդպիսի սպասարկման օբյեկտ կա, ասենք 100 մետր մեկ չտեղակային այդ նշանները, թույլատրվում են նաև այսպիսի կիրառում, ինչ-որ նկարում տեսնում ենք, այսինքն մի քանի նշաններ մեկ վահանակի վրա ենք տեղակայում, նա համարվում է մեկ նշան, նաև վարորդի, մի քիչ թեթևացնում ենք վարորդի ծանրաբեռնվածությունը տեղեկատվությունից։ Սրանք դեղնականաչավուն այդ լուսանրադարձնող ժապավեններով վահանակների վրա տեղակայված մեր նշաններն են, այս նշանները մենք ունենք, ուղղակի այս նշանները երկաթուղային գծանց ուղեփակոցով, առանց ուղեփակոցի երեխաներ և հետյոտներ, նախազգուշացնող խմբի նշանները, բացի նաև հետյոտնային նշանները, որոնց մասին սկզբից ասեցի, պետք է տեղակայվեն այսպիսի դեղնականաչավուն լուսանդրադարձնող վահանակների վրա։ Սա արվում է ինչու հատկապես այս նշանները, որովհետև վտանգի մասին են զգուշացնում, իհարկե դրանք տեղակայվում են նախապես, մինչև տվյալ վտանգավոր հատված հասնելը, էլի լուսանդրադարձնող են, այսինքն մեքենայի լույս ընկնելով դրանց վրա հետ է գալիս, լուսանդրադարձնում է, վարորդը արդեն ավելի լավ է տեսնում այս նշանները, հատկապես օրինակ ասենք մարախուղի, մշուշի պայմաններում։ Իսկ մնացած այլ նշանները կարելի է կիրառել, պարտադիր չի, բայց ճանապարհ տնօրինողը ճանապարհատրանսպորտային պատահարների կուտակման հատվածներում կարող է կիրառել նաև մնացած նշանները այսպիսի վահանակների վրա, բայց այս նշանների կիրառումը արդեն պարտադիր բնույթ պետք է գրի։
վանակների վրա։ Սա արդեն ասեց է ակյունագեծային հետյոտնային անցում այն խաշմերուկներին, որտեղ այսպիսի երթևեկություն է կիրառվելու, այսպիսի նշաններ կտեղակայվեն։ Եվ էլեկտրոմոբիլների լիցքավորում սպասարկման խմբի նշաններում է ավելացել այն հատվածներում, որտեղ լինելու է էլեկտրոմոբիլների լիցքավորման կետեր, սա կիրառվում է այլ սպասարկման նշանների հետ, այսինքն ներքևում է տեղակայվում, վարորդին ասում ենք, որ ենթադրենք, որտեղ որ կա տեղ զննման կետ, այդտեղ նաև կարելի է լիցքավորել էլեկտրոմոբիլները։ Ելի ԵԱՏՄ գոստերին համապատասխան են տվյալ նշանները։ Եվ մի նոր, ասեցինք, եւ նաեւ նոր տերմինել ենք սահմանել ճանապարհատրանսպորտային պատահարների կուտակման վայրեր, այսինքն մենք արդեն գիտենք մեր համար որն է, որ ճանապարհատրանսպորտային պատահարների կուտակման վայր է հանդիսանում, տերմինը սահմանված է, որից ելնելով արդեն վերլուծություններ կկատարվեն, որպեսզի որոշվեն այդ վտանգավոր կետերը կամ սև կետերը համապատասխան անվտանգային միջոցառումներ ձեռնարկելու նպատակով։ Շատ լավ, փոփոխությունները հիմնականում սրանք են, խնդրում հիշեցնենք, որ մասն է ուժի մեջ մտնելու առաջիկայում, որ մասն արդեն ուժի մեջ է մտել։ 113 են որոշումը, որը կապված է հիմնականում գծանշումների հետ, եւ 955-ը, որից նոր ճանապարհային նշաններն են եւ այդ խաշմերուկի տարածք մուտք գործելու արգելքը, եթե խցանումի առաջացել դրանք։ Իսկ այդ դեղնականաչավուն ժապավեններով եւ այն մնացած կարգավորումները, դրանք փետրվարի 6-ից 10-ից 99-ը կմտնի ուժի մեջ։ Եվ մի բան էլ ժամանակը ավելացնեմ, նաև ուզում եմ ասել, որ արհեստական անհարթությունների հետ կապված նույնպես որոշակի մշակումներ, հստակեցումներ են արվել։ Մենք գիտենք, որ արհեստական անհարթություններ կիրառվում են քաղաքում դպրոցներից առաջ, հետյոտնային անցումներից առաջ։ Տեսեք, մեր նախկին այդ 113-ն որոշման մեջ կար այսպիսի կետ, որ միջպետական և հանրապետական նշանակության ճանապարհների վրա արգելվում է տեղակայել արհեստական անհարթություն, բայց դա էլի տենց կոշտ ինչ-որ սահմանափակող դրույթ էր, որովհետև պետք է հաշվի առնենք, որ մեր միջպետական հանրապետական նշանակության ճանապարհները անցնում են բնակավայրերով, որտեղ կան դպրոցներ, մանկապարտեզներ, այդ հատվածներում հատկապես մենք որոշակի բացառություն ենք մցրել, այսինքն միջպետական հանրապետական նշանակության ճանապարհների վրա արհեստական անհարթություններ թույլատրում ենք կիրառել, այսինքն դպրոցների, մանկապարտեզներից առաջ երեխաների հատկապես երթևեկությունը ապահովելու նպատակով։ Իհարկե դա ինչ որ չափով ժամանակավոր է, որտեղ ցանկալի չի ամեն դեպքում արհեստական անհարթություն, որտեղ լրացուցիչ խանգարում է վարորդին, արագ ստիպում ենք արագությունից չեսնել, բայց ուրիշ տարբերակ չունենք, բայց գույքագրում ենք այդ հատվածները, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունը զբաղվում է այդ հարցերով, այսինքն այն վտանգավոր, այսինքն միջպետական հանրապետական նշանակության ճանապարհների վրա գտնվող դպրոցներ, մանկապարտեզներ, այդ հատվածները, որպեսզի հետագայում հնարավորության դեպքում լինի վերգետնյա հետյոտնային անցում, որը ամենաճիշտ և ամենաանվտանգ տարբերակն է, քան արհեստական անհարթությունները։ Այս փոփոխությունները հիմնականում միտված են անվտանգության բարձրացմանը, նշեցիք, բայց կոնկրետ ինչ արդյունքներ ենք ակնկալում։ Արդյունքները, այո, ակնկալում ենք, որ կիրառվելու դեպքում, օրինակ չկարգավորող հետյոտնային անցումներից առաջ, տեսեք, օրինակ գիշերը, եթե չլուսավորված հատված է ճանապարհի եւ կա արհեստական լուսավորություն չկա, այսինքն այդ հատվածում, եւ կա չկարգավորվող հետյոտնային անցում, հատկապես հետյոտներ, եթե ինչ-որ մուգ համաշորով է, ասենք վերարկուով, ինչ-որ մուգ գույնի, սև կամ մոխրագույն, վարորդը չի նկատում, և դեպքեր է լինում, որ հենց հետյոտնային անցման վրա է տեղի ունենում վրաերթը։ Այդ դեպքերում, օրինակ, դեղնականաչավուն ժապավեններով նշանների կիրառումը որոշակիորեն կբարձրացնի տվյալ հատվածների անվտանգությունը։ Նաև կանչովի լուսացուցերի հետ կապված կանոնակարգումներ ենք մցրել, այսինքն որ հատվածներում է դրանք ցանկալի կիրառել, հատկապես դպրոցների, մանկապարտեզների հատվածներում։ Բայց մենք կարող ենք շատ բաներ գրել մեր որոշումների մեջ, բայց պետք է մեր երթևեկության մասնակիցներն էլ իրենց հերթին պահպանեն տվյալ պահանջները, որտեղ անվտանգությունը բոլորիս համար է, մենք մեր սեփական կյանքի, մեր ընտանիքի անվտանգությունը պետք է ապահովենք, այսինքն եթե մեքենայի մեջ գտնվում է ընտանիքի անդամներ կամ ցանկացած պատահական մարդու համար էլ չդառնանք ինչ-որ ողբերգության պատճառ, այսինքն ճանապարհային երթևեկության անվտանգությունը մեկ գործոնով չի, որ օրինակ մենակ նշանները լուսացուցիչերով չի, ինքը համալիր միջոցառումներ է իրանից ենթադրում, 4 գործոն կա հիմնականում, որոնք ազդում են ճանապարհային երթևեկության անվտանգության վրա։ Այդ 4 գործոններից առաջինը վարորդն է, վարորդ, ավտոմոբիլ, ճանապարհ և միջավայր, այդ գործոնները, որոնք որ բացեմ ավելի ինչ-որ լայն հասկացողություններ են իրենց մեջ ընդգրկում, այսինքն
հիմնականում որ ճանապարհային տրանսպորտային պատահարները վերլուծում ենք, առաջինը վարորդի սխալի պատճառով այդ վթարը առաջացած է, երկրորդը ավտոմոբիլի տեխնիկական անսարքության հետ, երրորդը նոր ճանապարհի ինչ որ կարող է լինել ինչ որ, իսկ միջավայրն էլ արդեն նշան ներլուսացույց, նաև անբավարար տեսանելիություն, այսինքն այդ բոլոր 4 գործոնները մենք պետք է ապահովենք, որպեսզի երթևեկության անվտանգության բարձրացում լինի մեր մոտ, որպեսզի մի քիչ այդ վթարներից կապված զոհերի վիրավորների թվի գոնե նվազի իջնի։ Դե 2022 թվականի ցուցանիշները կարծես նախորդի համեմատ նվազել են, չնայած մեքենաների թիվը գնալով ավելանում է, բայց մենք նվազում ունենք, սա դուք պայմանավորում եք հենց կահավորումների և բարեփոխումների շրջանակում։ Չէ, քանի որ բարեփոխումները նոր են, այս տվյալ բարեփոխումները նոր պետք է ուժի մեջ մտնեն, չգիտեմ, ինչի համար չեմ կարող հստակ պատասխանել, որովհետև պետք է ճանապարհատրանսպորտային պատահարների վերլուծություն կատարվի, այդ մի քիչ գլոբալ հարց է, այնպես միանգամից չեմ կարող պատասխանել, միգուցե վարորդներն են ավելի ուշադիր սկսել երթևեկությանը հետևել, բայց ամեն դեպքում տվյալ թվերը էլի մեր պես բնակչություն ունեցող Հայաստանի Հանրապետության համար էլի մեծ են, այնպես չի, որ փոքր են, եթե 300-ից ավել է զոհերը, արդեն ինքնին համարվում է շատ մեր նման փոքր պետության համար։ Շատ լավ, եւ մեր ճանապարհային երթևեկության հաջորդ խնդիրներից մեկը գերծանրաբեռնվածությունն է, բացի այն, որ համապատասխան կահավորումներ կլինեն, ենթակառուցվածքներ, որոնք ինչ որ չափի ավելի ճկուն լինելով պայմանավորված կհեշտացնեն վարորդների գործը, այս շրջանցիկ ճանապարհների կամ ճանապարհների որակի բարձրացման տեսանկյունից ինչ անելիքներ ունենք։ Ներկայումս տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը մշակում է ճանապարհների անվտանգության հետ կապված ռազմավարություն, որտեղ անվտանգություն է լինելու առաջին, այսինքն ուշադրության կենտրոնում լինելու է առաջնահերթությունը ճանապարհների անվտանգությունը։ Իսկ ինչ կապված է, որ գերծանրաբեռնված են, այո, մեր ճանապարհները, հատկապես Երևան քաղաքում, կապված է ավտոմոբիլների թվի աննախադեպ աճի հետ, ասենք եթե առաջ ընտանիքի անդամներից մեկ ուներ մեքենա, հիմա կարող է ընտանիքի անդամներից 3-ը ունենան ավտոմոբիլ։ Այստեղ կարելի է մի քիչ երթևեկության կազմակերպման հետ կապված սահմանափակումներ մտցնել, այսինքն կարգավորել երթևեկության կազմակերպման մեր որոշումներով, որը տարբեր երկրներում կիրառվում է, օրինակ ամսվա կենտրոններին, ենթադրեն կենտ համարներով վերջացող ավտոմեքենաների մուտքն է արգելվում կենտրոն, և կամ զույգորերի զույգ, կամ եթե մենք կարողանանք զարգացնել մեր ավտոբուսները, այսինքն ընդհանուր օգտագործման տրանսպորտը, այսինքն կարողանանք նրանց համար առանձնացնել հատուկ մասնագիտացված գոտի, կոնկրետ սա Երևանի համար եմ ասում, որ Երևան քաղաքում ենթադրենք ավտոբուսները գնան միայն տվյալ գոտիով, այլ տրանսպորտային միջոցներ մուտք չգործեն, այսինքն մենք մեր քաղաքացիներին տվյալ դեպքում կարող ենք երաշխավորել, որ ավտոբուսով դու առանց խոչընդոտի ենթադրենք 20 րոպեն կհասնես քաղաքի կենտրոն, որովհետև տվյալ գոտի այլ տրանսպորտային միջոց արգելվելու է մուտք գործել նշաններով և գծանշումներով, և որպես և իրեն այդ դեպքում մենք կարող ենք ասել աշխատանքային օրերին քաղաքի կենտրոն ենթադրենք սեփական մեքենայով մի գնացեք, բայց իհարկե դրա փոխարեն այլ ընտրանք առաջարկելով, այ եթե դա կարողանանք ապահովել, միգուցե ինչ-որ չափով թեթևացնեն քաղաքի երթևեկությունը։ Եղավ, շնորհակալ եմ շատ, մեր հարցերը սպառվեցին, հավելելու բան ունեք։ Հավելելու միայն երթևեկության մասնակիցներին խնդրում եմ պահպանել երթևեկության կանոնները, պահանջները, որպեսզի մի փոքր թեթևացնենք վիճակը և մեր վթարներից թվերը գնալով նվազեն, ոչ թե աճեն։ Շնորհակալություն շատ, ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալություն ձեզ էլ։